Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, սպանդանոցային ծառայություն մատուցող տնտեսվարողների աջակցության ծրագիրը հաստատելու մասին կառավարության որոշման նախագծի ընդունումը նպատակաուղված է սպանդանոցային սպանդի խթանմանը, սպանդանոցները որպես լոգիստիկ կենտրոններ կայացմանը, շրջանառության և ավելացված արժեքի հարկ վճարողների համար հավասար մրցակցային պայմանների ստեղծմանը, և ազգաբնակությանը որակյալ և անվտանգ մսեղիքի մատակարարման գործընթացի բարելավմանը։ Հարկ է նշել, որ այսօր մսի արժեշղթայում գործող ԱԱՀ և շրջանառության հարկ վճարող տնտեսվարողները գործում են անհավասար մրցակցային պայմաններում, իսկ ոչ պատշաճ վարչարարության հետևանքով շրջանառության հարկ վճարող տնտեսվարողները ԱԱՀ վճարվող համարելուց խուսափելու նպատակով շատ հաճախ չեն հաստատխտավորում իրենց իրական շրջանառությունը։ Նախագծով առաջարկում ենք մինչև 2027 թվականի դեկտեմբերի 30-ը ԱԱՀ վճարվող համարող խոշոր եղջրավոր կենդանների սպանդանոցային մորդ իրականացնող տնտեսվարողներին նախագծով սահմանված ընթացակարգի համաձայն տրամադրել հաշվետու ժամանակաշրջանում սպանդանոցային գործնեության արդյունքում խոշոր եղջրավոր կենդանների սպանդից ստացված մսեղիքի իրացման ԱՀ-ով հարկման օբյեկտ համարվող գործակների համար հարկման բազայի նկատմամբ հաշվարկված ԱՀ-ի գումարների և խոշոր եղջրավոր կենդանների ձեռքբերման ԱՀ-ի հաշվանցվող պակասեցվող գումարների դրական տարբերության 75%-ի չափով աջակցություն։ Աջակցություն չի տրամադրվում, ներտնտես կարող են լայնել, և քանի որ մենք արդեն որոշում ենք ընդունել մանրի եղջրավորների հետ կապված, ապա ես կարծում եմ, որ մենք հաջորդ տարի, երբ որ գործընթացը ավարտենք, արդեն կգանք այդպիսի առաջարկով, որ մանրի եղջրավորներն ներառվեն այս գործընթացում։ Ծրագրի իրականացման 2024 թվականի համարանշտ ֆինանսական միջոցների պահանջարկը գնահատվում է շուրջ 200 միլիոն դրամ, 25-27 թվականների համար տարեկան շուրջ 450 միլիոն դրամ։ Նախագծի ընդունման դեպքում պետական բյուջեից 24 թվականին էկոնոմիկայի նախարարությունը լրացուցիչ ֆինանսական միջոցներ չի պահանջի, իր տրամադրության տակ եղած միջոցներով վերաբաշխում կարվի, և արդեն հաջորդ միջոց տարիների համար միջնաժամկետ ծախսային ծրագրում նշված գումարները կնախատեսենք։ Թերևս այսքանը, պարոն Խաչատրյան, եթե հարցեր լինեն, մնացածը կմանրամասնեմ։